ծեծենք կերել, ամուսինս դավաճանել է ինձ։ Պապայիս ասեց, ինչ կլինի, որ իրանց հետ ինձ ուղարկի, ես հարսանիք երգեմ։ Նինը մնի նմնի նարե, հայը նինարե, հայը նինարե, հայը նինարե։ Սիրահարվել եմ քո վրա։ Դպրոցական էի, որ սիրահարվեցի, բայց եթե հիմա էլ նույն հնարավորություն ունտային, երևի կընտրեի իրան էլի։ Ես չասեմ, որ ես առաջին հեռախոսազանգից եմ սիրահարվել։ Առաջին համբուրվերը հիշում եք։ Լուրը գնաց հասավ աղբորս, եկավ ասեց, ասա թողան քեզ ուզեն, խմորեղեններ էի թխում ու բաժանում էի խանութներին։ Ամուսինս միշտ աշխատել է, բայց ես միշտ իր աշխատածը ափսոսել եմ ու ծախսեմ։ Իմ երեխաները 14 տարեկանից աշխատել են։ Ճիշտ ասած շատ երկար եմ մտածել այդ հարցի թեմայով, ոնց ծնվեց մուշկարան։ Ես հասկացա, որ իմ հայ ընտանիքի ռոպագանդան ավելի լավ աշխատում, քան բաղադրատոմսերը։ Կարա, մենք քո հետևորդների նման հետևորդներ չենք տեսե։ Դուրս եք մի տեսակ այդ խաղի կանոններից։ Ես ուղղակի չեմ խաղում։ Շեֆ ջան, դու 17 տարի ինչ էիր անում սալոնում։ Ինստագրամում լինեիր էլի։ Հաղորդման գործընկերներ։ Զիգզագ։ Armenia Wine. Dalma Garden Mall. Բարի գալուստ իմ ռեստորան, որը գտնվում է հենց իմ տան մեջ։ Հենց սկզբում ուզում եմ խնդրել միանալ իմ YouTube-ի պաշտոնական ալիքին, ինչպես նաև իմ Facebook-ի եւ Instagram-ի պաշտոնական էջերին։ Խոստանում եմ բոլոր նամակներին անձամբ պատասխանել։ Մեծ ուրախությամբ ուզում եմ հայտարարել, որ հունիսի 7-ին ժամը 16:30-ից 18:30-ը Մոսկովյանից Բաղրամյան ընկած հատվածում Երևանի գաստրոնոմիկ օրերի ընթացքում տեղի կունենա Հերմինե դիալոգ շոուն, բաց երկնքի տակ, որին կարող եք ներկա լինել նաև դուք։ Հրաշալի ձևաչափ է լինելու, իմ բեմում լինելու են հայտնի և սիրված հայ ազգի ֆուտբլոգերներ, ոչ միայն Հայաստանից, այլ նաև մարդիկ, ովքեր բնակվում են Հայաստանից դուրս։ Եվ այսպիսով Շահիկներ Վարդանյանը Հայաստանից, Կարինե Վարդանյանը Մուշկարան, սիրելի Մուշկարան Մոսկվայից, ինչպես նաև ինձ են միանալու և բեմում են լինելու շատ սիրելի եգիպտացի, բայց հայազգի ֆուդբլոգերներ Մելիսը և Շահանը, Instagram-ում հայտնի որպես Cairo Food Couple, ինչպես նաև միանալու է մեզ Մոսկվայից հայտնի Instagram-ի բլոգեր Սոնյա Ավաքյանը իր ակադեմիայի հետ միասին, և մենք բոլոր ֆուդբլոգերների հետ միասին կպատրաստենք սեթ մենյու և կհամադրենք հայկական գինու հետ, այնպես որ բաց չթողնեք։ Եվ այսօր Հերմինե դիալոգ շոուին ընթառաջ իմ տուն ռեստորանում հյուր է լինելու շատ սիրելի Մուշկարան։ Գնամ դուռը բացեմ, ես շատ անհամբեր եմ և մի փոքր էլ հուզված։ Ուրեմն գնում եմ հյուր Հերմինեին, լավ օր ենք անցկացնելու Հերմինե դիալոգ շոուին ընթառաջ։ Այսպես գնում եմ հյուր։ Բարի ձեզ։ Ես չեմ հավատում, որ այսքան արագ մեր հանդիպումը էս։ Էս քեզ։ Այրոպորտում ինձ արդեն իջացնում էին, այնքան ծանր էր։ Ինչ պիտի բերած լինեն քեզ։ Համեմունքներ են։ Վայ, մերսի։ Բոլորը տարբեր են, ճիշտ եմ, չէ՞, հասկանում։ Օ, այս բոլորը ես կօգտագործեմ։ Էս էլ եք Մոսկվայից բերել։ Այո։ Մոսկվայից։ Ծանր։ Ահ, վայ, գիտեք ոնց եմ սիրում այս հավաքածուն, շատ լավն է։ Մերսի, բայց ես ծանր, ես ինձ անհարմար եմ զգում։ Ես խոստանում եմ սրա մեջ ինչ-որ բան եմ պատրաստել ու մենք իրար հետ վայելելու ենք։ Մերսի շատ։ Մուշկարա ջան, իմ սիրելի, իմ թանկագենախ, շատ-շատ շնորհակալություն ինձ հյուր գալու համար։ Գաղտնիք բացեմ, որ Մուշկարան վաղը պետք է գար Հայաստան, որ մեկներ հանգստի, հետո վերադառնար, բայց Հերմինե դիալոգ հաղորդմանը հյուր գալու համար մեկ օր շուտ է եկել։ Չեմ կարող ուղղակի չասել շնորհակալ։ Ես ուրեմն շնորհակալ Հերմինե ջան։ Ես առաջարկում եմ մեր բարի գալուստը, ասենք հայկական խաղուն գինով, հատկապես որ իմ ամենասիրելի խաղուղի սորտերից մեկով է պատրաստված, կանգուն տեսակի խաղողով, եւ այդ ընթացքում սկսենք մեր զրույցը։ Ես արդեն մեր հետևորդներին ասել եմ, որ Հերմինե դիալոգ շոուին ներկա եք լինելու և պատվելու եք մեր
շոուն, ձեր ներկայությամբ, բայց մարդիկ չգիտեն պատմությունը ոնց եղավ, որ դուք համաձայնեցիք, ես կսկսեմ այդ դուք դա պատմեք, որ ես նաև ձեր տեսանկյունը նաև հիմա նայեմ, որտեղ իր տեսանկյունը դես գիտեմ, բայց այդ ձեր պատմությունը ինձ շատ հետաքրքիր է։ Այո, միջալոց շատ սիրունը։ Շնորհակալություն։ Հետաքրքիր է պատահողները։ Շնորհակալություն։ Այո, ինչու համաձայնեցիք հյուր լինել Հերմինե դիալոգ շոուին։ Որովհետև առաջի հերթին, որ դա այդ շոուն տեղի է ունենալու իմ հայրենիքում, մեր հայրենիքում, և ես հասկացա, որ ձեր շոուների մեջ կա հայկականը։ Այո, չգիտեմ ոնց ասեմ, բայց դա իմ ամենա ասենց ամենա նվիրական նվիրական մասն է, որ ես ինչ որ կատարվում է, պատկանում է Հայաստանին, ես եթե դա անգամ այդ օրը խոսելուց ասեք գիշերը թռյալի, ես կգայի։ Բայց նայք, շատ հետաքրքիր բան, այսօր գաղտնիք չի, որ բլոգերները գումար են վաստակում, անգամ իրենց ներկայությամբ ինչ-որ մի միջոցառման, ինչ-որ մի, ինչ-որ բանի բացմանը կամ իրենց ներկայությամբ հենց, բայց ձեր պարագայում կարծես այդ ֆինանսական, կոմերցիոն հաշվարկները առաջնային չեն, ավելին ասեմ, դուք ամբողջովին պատրաստ եք ներդրվել և համաձայնել, երբ որ իսկապես Հայաստանին է վերաբերում։ Հարցը այստեղ Հայաստանն է, ձեր մարդկային տեսակն է, թե ֆինանսի կարիք չկա։ Ինձ թվում է, որ ֆինանսի կարիք այն ամենահարուստների մոտ էլ կա միշտ, որտեղ ինչքան ֆինանսը շատ է լինում, այնքան պակասը քիչ է։ Չէ, իրոք, ինչը որ հայրենիքի Հայաստանի հետ կապված, ես պատրաստ եմ անշահախնդիր ձևով բիզուսլովնա ամեն ինչ անեմ, Հերմ ջան։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Մենք Հերմինե դիալոգ շոուի ամբողջ սեթ մենյուն կառուցելու ենք հայկական մթերքների շուրջ։ Ես կարծում եմ արդեն հետաքրքիր կլինի, եթե բացենք փակագծերը եւ ասենք, թե իմ շատ սիրելի մուշկարան ինչ է այդ օրը պատրաստելու։ Իմ շատ սիրելի հետևորդների ամենասիրած ուտեստը դա սառը տոլմանա, որը շտենք, դա պատրաստենք ամսի 7-ին։ Ինչ բաղադրիչներ են պետք դրա համար։ Բլղուր, այո, շատ համեմունքներ, հայկական համեմունքներ, խոտ, տոմատա, խաղողի թփով, չէ, եթե չեմ սխալվում, խաղողի թփով պարտադիր հայկական եւ հայկական մածունով մատուցենք։ Օ, ես արդեն անհամբեր եմ եւ ձեզ էլ կոչ եմ անում անպայման ներկա լինել, բաց չթողնել, որ փորձեք իմ սիրելի մուշկարայի տոլման բլղուրով պատրաստված։ Ձեզ բարի գալուստ, մեզ բարի երեկո, բարի ճաշ, ես վստահ եմ, որ մենք այսօր շատ լավ ենք անցկացնելու, որովհետև ես իրականում մեծ անհամբերությամբ եի սպասում այսօրվան։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Սովորաբար իմ հյուրերի համար նախատեսված ամբողջ ճաշացանկը ես եմ պատրաստում, վստահ եմ գիտեք հաղորդումից, բայց ես այսօր ինձ իրավունք եմ վերապահել վայելելու ձեր ներկայությունը և խնդրելու, որ մեր առաջին նախուտեստը միասին պատրաստենք։ Հաճույք։ Ես էսպես համ իմպրովիզացիայի տեղ եմ թողել, բայց համ էլ սենց արդեն որոշել եմ ինչ պետք է, էլի դա լինի, որ համ էլ այդ մտածելու ծանր հոգսը իրականում ձեր վրայից վերցնեմ, կրկին հայկական, այսօրվա ամբողջ ճաշացանկը կրկին հայկականությամբ է շնչելու, առաջին նախուտեստի համար գնանք խոհանոց, ասեմ ինչ եմ նախապատրաստել։ Գնացինք։ Ես նախապատրաստել եմ ավելուկը, պատրաստել եմ ճիշտ այնպես, ինչպես բոլոր ընտանիքներում պատրաստում են, սոխարած, նուր, ընկույզ, ավելուկ, հայկական տարերը ինձ թվում է նկատելի, և ունենք շերտավոր խմոր։ Եվ խնդրում եմ, մաման չի հոսցնում, գա իմ համար ոչ մի բան սարքի, իմ համար մի բան կսարքենք։ Անպայման։ Ինչ ենք սարքելու, թե վերջում կիմանամ։ Չէ, հիմա կսարքենք, միասին կդիտենք, կտրենք մեջտեղից, կողքերը մի քիչ ավելի բարակենք բացում, մեջտեղը թողնում ենք հաստ։ Խմորը ոնց բացում ենք, այդ ձև ենք թողնում։ Հա։ Այսպես եղևնու նման, չէ, ճիշտ եմ հասկանում։ Այս առաջինը
այսինց ենք բերում։ Հասկացա, որ կպնեիք վերևի հատվածը կպցնեք։ Այս ես եմ պատրաստել։ Հա։ Այս մուշկարան եմ պատրաստել։ Դե, ուղարկենք ջեռոցը։ Ես առաջարկում եմ, մենք նախուտեստի հետ վայելենք սպիտակ թարիրի գինին։ Սպիտակ թարիրի գինին մի յուրահատուկ գինի է ամբողջ հայկական գինիների գունապնակում և պատրաստված է կանգուն, կոլոմբար, մուսկատ, օտոնել տեսակի սորտի խաղողներից։ Վստահ եմ հրաշալի է համադրվելու մեր նախուտեստի հետ։ Մեզ բարի ախորժակ։ Դուք դեմ չեք, չէ՞, մենք համ ճաշենք, համ զրուցենք։ Ընդհանրապես հիմա հատկապես Հայաստանում քիչ են մնացել այն ֆորմատի ձևաչափի հաղորդումները, երբ երկար եւ 1 ժամ հնարավորություն կա զրուցելու։ Գիտեք, Instagram-ի, Facebook-ի դարում ամեն ինչ 10 րոպե, 5 րոպե, նույնիսկ 1 րոպեին են անցել, եւ այդ ընթացքում շատ քիչ են հաղորդումները, որտեղ հնարավոր է մարդուն մանկությունից, հատկապես այն մարդկանց, ովքեր շատ չեն միշտ հարցազրույցներ տալիս, մանկությունից այսպես բերել մինչեւ մեր օրը։ Ինձ շատ հետաքրքիր է, եթե դուք դեմ չեք, մենք խոսենք ձեր մանկությունից մի քիչ։ Ինձ հետաքրքիր է, որտեղ եք ծնվել, որտեղ է անցել ձեր մանկությունը։ Ծնվել եմ ներկադրությամբ Արմավիրը արդեն կոչվում, առաջներում Հոկտեմբերյան քաղաքում։ Այո։ Ինչ ընտանիքում։ Այո։ Ծնողները, մանկությունը, բակը, հիմա երեխաները այլևս բակի երես չեն տեսնում, բայց այս ժամանակ բոլորովին այլ պատկեր էր։ Հայաթի երեխաներով, ճամբար, գորոզագորոզ, պաղկվոցի, ներկայացումներ բեմադրել, անպայման, այդ արդեն իմ մասն էր, պարտադիր էին ներկայացումները բեմադրում։ Ահա։ Ապահոված ընտանիքում, հայրս աշխատել է երկար տարիներ Հայփոստի ղեկավար, մայրս Գանձապա, ունեմ 1 քույր, եղբայր։ Դու փոքրն եք։ Ես փոքրն եմ։ Փոքրերը ասում են ամենաչարաճճին են լինում։ Հա, այդպես է։ Ասում են, հա։ Չարաճճի։ Հա։ Ավազակ, հա, ռուսերեն ասում են ռազբոյնիկ։ Այո։ Բայց դա ո՞նց էր արտահայտվում, Բաքում թե ընտանիքում էլ էին զգում այդ ձեր չարաճճի լինելը։ Եվ ընտանիքում, եւ Բաքում, եւ դպրոցում, բոլոր կազմակերպչական առիթները միշտ իմ ձեռքի գործն էր։ Եթե ինչ-որ մի բան լինում էր, մերոնք ասում էին հաստատ կառան։ Բայց այս ինչ-որ մեն ցայտուն պատմություն կա, որ միանգամից նկարագրում է ձեզ փոքր ժամանակ։ Ցայտուն պատմությունը, փոքրուց շատ սիրել եմ երգել, պապաս ուներ ընկերներ, ովքեր որ երաժիշտներ էին, այն ժամանակ հարսանիքներին նվագում էին։ Հիշում եմ, որ 8-9 տարեկան էի, պապայիս ասեց, ինչ կլինի, որ իրանց հետ ինձ ուղարկի, ես հարսանիք երգեմ։ Մի օր եկան մեր տուն հյուր, խնդրեցի այդ նվագողներից մեկին, ասեցի, համոզեք էլի պապային, որ ինձ տանեք ձեր հետ երգելու։ Ես էլ ինչ էի երգում, ես գուշակ եմ մեր թաղի մեջ, սուրջ կնայեմ գավաթի մեջ, վերջը, համոզեցին պապայիս, ինձ տարան, ինձ էլ ասեցին, որ աշխատավարձ կտան այդ, բայց խապեցին, կոշիկ առան մի հատ նվեր, ու այդ ժամանակվանից երևի ես փոքրուս տրավմա եմ ունեցե, հիմա որոշել եմ արդեն պրոֆեսիոնալ երգեմ, որ կոշիկով չխապեն։ Հրաշալի պատմություն է, բայց շատ լավ։ Բայց դուք հիշում եք այդ հարսանիքը, ձեր երգելը։ Իսկապես ռեպերտուարով երգում էիք։ Երգում էի։ Իսկ շաբաշները։ Շաբաշներին ժամանակ դե փոքր երեխան, որ երգում է, շաբաշ ավելի շատ էին տալի, շաբաշները բերել էին, լցրել էին, ասենց ուրախանում էի, որ հեսա ինձ տալու են, փող են տալու, որ ես էլ եմ մասնակցել իրանց հետ։ Դե հարսանիք ավարտվեց, չտվեցին ոչ մի բան, դե մտածեցի, որ կգան, կբերեն երևի, հետո կոշիկ բերեցին։ Իսկ դրանից հետո այդպես կոտրվեցիք, ասիք, դե եթե փող չեմ աշխատում, էլ ի՞նչ գնամ հարսանիք երգել։ Ես կոտրողների չեմ, հերիք ջան։ Նա։
Հրաշալի պատմություններ։ Ես արդեն ճիշտ ասած հասցրեցի այս ընթացքում փորձեմ։ Եվ ես ցավում եմ, որ շատ համոզվում եմ։ Նկարագրելի է։ Ես զարմանում եմ մարդկանց վրա, ովքեր ավելուկ չեն սիրում, ոնց կարելի է ավելուկ չսիրել։ Ինչո՞ւ շատ լավ է ստացվել։ Իսկապես լավ է ստացվել։ Նուրն էլ իր գործը արել է, եւ ասեմ, խմորը ընդհանրապես չի ծանրացրել։ Շատ հաճախ պիրոգները ծանրանում են, չէ՞, խմորի պատճառով։ Չէ, խմորը շատ լավն է։ Շատ, շատ հետաքրքիր է ստացվել։ Ես կուզենամ նաև գինու հետ փորձեք, ես կարծում լավ է համադրվել։ Շատ ուրախ եմ ծանրության համար։ Ես էլ։ Սիրահարվել եմ քո վրա։ Ես չասեմ, որ ես առաջին հեռախոսազանգից եմ սիրահարվել։ Այս կանգունի թեթևությունը, լերի նախուտեստային գինի է։ Այն ժամանակ, չնայած հիմա ձեր ընտանիքում էլ այդպես, տատիկների ու պապիկների ներկայությունը ընտանիքում շատ կարևոր բան էր, անգամ եթե միասին չէին ապրում, չնայած շատ քիչ ընտանիքներ կային։ Այս ուզում եմ իմանալ այդ ավակ սերնդի ներգրավվածությունը ձեր կյանքում, երբ երեխա էիք։ Ճիշտ ասած, տատիկ, պապիկ չեմ ունեցել, որ մեր հետ ապրեն, բայց մեր հենց բաղի գլուխը տատիկիս տունն էր, ու միշտ սեղանին իրանք ներկային որպես մեծ։ Իսկ այդ մանկության համերից, հոտերից, եթե հիմա հետ եք նայում, հա, հիմա դուք շատ եք խոհանոցում լինում, դուք ձեր ընտանիքը ունեք, մարդկանց եք ձեր պատմությունը ու տեսները միջոցով պատմում, այդ մանկության համերից ինչ եք բերել ձեզ հետ։ Երևի լավ հիշողություններ։ Ճիշտ ասած, համերից մամաս, քանի որ աշխատում էր, ինքը տենց շատ սերչ ունեցել պատրաստելու հետ, բայց կողքի տունը մորաքույրս էր ապրում, որը որ շեֆ-պովեր էր ռեստորանում։ Օ՜, ու կարող եմ շատ հստակ ասել, որ այս ամեն ինչը երևի իրանից է ինձ եկել։ Նորաքիչ ազդեցությունն է մեծ եղել։ Հա, շատ։ Իսկ ազդեցությունը միայն խոհանոցի հարցում, թե այն մարդկանցից է եղել, որ անգլերենով ասում ենք soul mate, հա, մեր հոգին կերտողներից, կերտող մարդկանց ենք այդպես ասում, այդ մորաքույրներ, թե կան մարդիկ, որ այսպես հիմա հետ եք նայում, ասում եք, որ չէ, այս մարդու ներկայությունը ձևավորեց ինձ որպես անհատականություն։ Ինձ ճիշտ ասած, իմ պապայի ներկայությունը ինձ ձևավորել որպես անհատականություն, որովհետև իմ համար ինքը միշտ հանդիսացել է որպես լավ մարդ, լավ մարդու օրինակ, ու ինձ թվում է, որ շատ գծերի մեջ իրանից է։ Ամենաթանկ մարդկանց մասին մենք հաճախ մենք հիմնականում ամենաքիչն ենք խոսում, որովհետև մեզ թվում է, թե ամեն ինչ ասված է, որտեղ այն ինչ մենք զգում ենք, մեզ թվում է, թե դա նաև ասված է, եւ երկու մարդ հավանաբար զգում են իրար լուրջ դիալոգի միջոցով, բայց եթե փորձենք բարձրաձայնել, հա, այ պապայի կերպարը, իր ներկայությունը ձեր կյանքում, եթե փորձենք ավելի շերտեր բացել, ավելի փակագծեր բացել, ճիշտ ասած, ինձ թվում է, որ ինչ որ ինքն է ինձ թողել, ահա, ահա, հիմա ես դրանով եմ այս ամեն ինչը անում, ու ճիշտ է, հիմա ինքը չկա, բայց ինչ էլ որ անում եմ, ես իր հետ եք, իր հետ եմ, հա, կապի մեջ իր հետ եք։ Ես հասկանում եմ, որ ինքը շատ մեծ ֆորտունա է իմ կյանքում։ Իսկ հետաքրքիրը, հետագայում ամուսին ընտրելու հարցում կար այդ կերպարի առկայությունը, հա, շատ ժամանակ ենթագիտակցորեն մենք ընտրում ենք հենց այնպիսի մարդկանց, որոնք նման են մեր ծնողներին։ Երևի, բայց իմ ամուսին ընդհանրապես նման չի պապայիս, որովհետև ինքը արվեստի մարդ է։ Դպրոցական էի, որ սիրահարվեցի, բայց եթե հիմա էլ նույն հնարավորությունն ունտային, երևի կընտրեի իրան էլի։ Նման տեքստ ասելը շատ պատասխանատու բան է, որովհետև երբ որ ընտրում ես երիտասարդ ժամանակ, ունես բացատրություններ, բայց երբ որ մի ամբողջ կյանք ես ապրում մարդու հետ եւ չես վախենում նորից դրա մասին, մենք ունենք ընտրություն լռելու, չասելու, հա, ոչ ոք չի ստիպում, որ հենց հիմա ասեք այն, ինչ որ հնչեց, բայց երբ որ ինքնակամ խոսում ենք նրա մասին, որ այո, ես կընտրեի այդ մարդուն, եթե հիմա նորից ընտրելու լինեի, այդ նշանակում է, որ արդարացված են մեր բոլոր պատկերացումները, մեր բոլոր հույսերը, սպասումները։ Ինչն է արդարացված։
ինչն է որ հետ եք նայում, ասում եք, չէ, ճիշտ ընտրությունը մարել էլի կընտրեի։ Երեխաներիս նայելով հասկանում եմ, որ ճիշտ ընտրությունը։ Ինչով է ճիշտ, որովհետև շատ տարբեր դրույթներ կան, հա, դրա համար, օրինակ նայում ես ու ասում ես, չէ, այս շատ հրաշալի հայր է, ճիշտ ընտրություն եմ արել, նայում ես, չէ, հրաշալի գողագից է, բայց ինչ որ մի բան կա, որը ավելին է, քան այդ ամեն ինչը, այդ որն է այդ ավելին։ Ինքը շատ բաներ է սերմացրել երեխաների մեջ, թե երաժշտության ճաշակը, թե նկարչությունը, թե արվեստը, եւ դրանից ելնելով երեխաները մի քիչ երևի տարբերվում են մյուսներից, դաստիարակչական պահն էլ դե չեմ ասում։ Սովորաբար հայ ընտանիքներում ամենամեծ բարդությունը տղամարդուն ներգրավելն է երեխաների դաստիարակության հարցում։ Դա էլ կա, հա, չէ, իմ երեխաները նենց ա եղել, որ հատուկ դաստիարակչական ոչ մի բան չեղե, օրինակն են տեսել ու դրանով դաստիարակվել են։ Այսօր շատ փոխվել են պահանջները տղամարդուց, հա, մի ժամանակ եթե կանայք բավարարվում էին միայն դրանով, որ լավ աշխատում է իր ընտանիքին ուշադիր, այսօր արդեն պահանջները այլ են, կանայք ուզում են, որ տղամարդիկ ներգրավված լինեն, կանայք ուզում են, որ տղամարդիկ միշտ իրեն զարմացնեն ու հիացնեն, կանայք ուզում են, որ կողքի տղամարդը ապրի եւ արարի միայն իրենց համար, այ դուք այսօր եւ երիտասարդ սերնդի հետ եք ավելի շփվում եւ ավագ սերնդի հետ, կա այդ տարբերությունը, զգում եք դուք, որ պահանջները փոխվել են, ու դեպի ուր են փոխվել, դեպի հիմա մի քիչ պահանջները ավելի շատ են, քան առաջներում։ Օրինակ իմ համար չի եղել այն ալգորիթմը, որ հենց պարտադիր պիտի ծաղիկներով լցի, հիմա ջահելությունը մի քիչ ուրիշ ձև է, նայում են ով ոնց է ապրում ու հետևում են դրանք։ Իմ համար չի եղել այդ բանը, ես ապրել եմ իմ ընտանիքով, իմ օրենքներով եւ հասել եմ սրան։ Քանի տարեկանում եք սիրահարվել ձեր ամուսնուն? 15. Վաո։ Ո՞տես միանգամից փոխադարձ սեր ա եղել, թե առաջինը դուք եք սիրել։ Հեռախոսազանգով ենք մենք ծանոթացել իրար հետ։ Այսպես պատահական հեռախոսազանգում ա վերցնում եք։ Հեռախոսով հա զանգեց, ինքը իր ընկերոջն էր ուզում սխալ էր հավաքել համարը, ընկերոջ անունը Արմեն էր, իմ աղբոր անունն էլ Արմեն։ Ինձ թվաց, թե ուղակի պրոստը տենց ասում, բայց պարզվեց, որ իրոք սխալ է զանգ տվել եղբայրս բանակվել։ Չէ, ճիշտ նկատի ունեմ կյանքի դու։ Ասեց Արմենին եմ ուզում, ասեցի Արմենը բանակում, ասեց ոնց բանակում, Արմենը շուտ է եկել բանակից, ասեցի չէ, բանակում է, ասեց Նարին է դու ես, քրոջսանն էլ Նարին է, ասի չէ, Կարինն է, բալավ կներ եք, երբի սխալվել եմ, հետո անցավ երևի մի 10-12 օր, զանգեց, դե ճիշտ ասած ինքը որ խոսեց, ես իր ձայնի վրա սիրահարվել էի արդեն, զանգեց, բա Կարինեին եմ ուզում, ասեց այսօր չես սխալվել, ու տենց ընկերություն ենք արել, բայց մոտավորապես երևի 2-3 ամիս ընդհանրապես իրար չենք տեսել, հեռախոսով ենք ուղակի շփվել, հետո եկավ դպրոց, ու քանի տարինա գախտնի եղել, որովհետև այն ժամանակ հատկապես ավանդական ընտանիքներում 15 տարեկանում աղջիկը հանդիպեր, շատ քիչ ժամանակ է եղել, որովհետև ամբողջ հոկտեմբերանով սփռված էին իմ բարեկամները, շատ որ են էլի, համ պապայիս կողմը, համ մամայիս, դե արի ու գախտնի պահի, հա գախտնի, դե պապաս էլ պոչտայում էր, որ հեռախոսը ժամերով զբաղված էր լինում, ինքը միանգամից մտնում էր գից ու լսում էր, առաջին անգամ որ բռնվել եմ, ժամերով խոսել եմ ամուսնուս հետ, պապասել է լսել է մեր խոսակցությունը ու մենք պայմանավորվում էինք միշտ, որ քաղաքային գրադարանում պիտի հանդիպենք, որովհետև քանի որ քաղաքը փոքր է, ինձ էլ բոլորը ճանաչում էին ում աղջիկն եմ, ասես դե կգաս գրադարան, կնստենք, գնում էինք գրադարան, վերցնում էինք գիրք, նստում էինք, ինքը ինքն էլ էր վերցնում գիրք, գալիս էր կողքս էր նստում ու տենց շփվում էինք իրար հետ, զանգեց ասեց բանը, Կարա ջան, էս ինչի համար է հեռախոսը այսքան զբաղված, ասի մամ, ասի պապ, բանը, ճիշտ ասած մեր դասարանի Լալայի հետ էի խոսում, ասեց է վերջը Լալայի հետ պայմանավորվեցիր, որ գրադարանում հանդիպես, ու տես բռնվել եմ։ Առաջին համբուրվելը հիշում եք? Հիշում եմ։ Քանի տարեկան էիք, այսինքն կարևոր չի քանի տարեկան էիք,
Բայց այդ էմոցիաները բան միչև հիմա այդպես արթուն են ձեր գլխի մեջ մնացել։ Այդ ոնց անեն կանայք եւ տղամարդիկ էլ, որովհետեւ երբ որ կյանք ես ապրում արթու հետ, սկսում ես բարդություններ հաղթահարել, դժվարություններ, ողբերգություններ, ուրախություններ, սկսում ես կորցնել ու մոռանալ այն առաջին էմոցիաներն ու նոտաները, եւ հենց դա կորցնելուց ու մոռանալուց են մարդիկ հետո իրար կորցնում իմ կարծիքով։ Այն ո՞նց անենք, որ չկորցնենք այն առաջին այդ էմոցիոնալությունը, այդ սերը իրար հանդեպ։ Ես օրինակ կասեի, որ ամեն տարիք ունի իր հետաքրքիր ժամանակաշրջանը, պահը, բայց այդ ինչ որ եկել է ջահել տարիներից, ինձ թվում է, որ այդ ամեն ինչը կուտակվում է ու հենց դրանով ընտանիքը ամուր է լինում։ Հիմա մի քիչ ժամանակները փոխվել են, բայց արժեքներն են երևի փոխվել, ու դա մեզանից է կախված, թե մենք ոնց կարող ենք մեր երեխաների մեջ այդ ամեն ինչը սերմացնենք։ Օրինակ ես իմ աղջիկը 2 տարի է, որ ամուսնացած է, ես հիմա իրան որ նայում եմ, հիշում եմ իմ ջահել տարիները, որտեղ ինքը այս ոնց որ այս հիմիկվա պակալենյայի հետ մի քիչ չի խոսում, էլի, որովհետև այդ պահանջները չկա, ինքը ամեն ձևով, այսինքն գուկայի նման վերցրել է այն ամեն ինչը, ինչ որ ինքը տեսել է։ Հրաշալի է, ընտանիքի դստեր, որդու, թորնիկների մասին մենք խոսենք մեր տաքու տեստի շուրջ, հիմա վայելենք մեր նախու տեստը, հետո կշարունակենք ավելի տաք սրույց։ Մերսի։ Ի՞նչ տաք այսքանից հետո։ Պատրաստելու եմ աննկարագրելի ուդուլի տոլմա։ Ուդուլի տոլման շատ հայտնի է, բայց ցավոք քիչ ենք այսօր պատրաստում։ Մեզ անհրաժեշտ է գարան չալաղաչ, եթե տեսնում եք, ես ոսկորը եւ միսը առանձնացրել եմ իրարից, մի փոքր հատված թողել եմ եւ ծեծել եմ։ Տապակում ենք սոխը։ Սոխարածին ավելացնում ենք աջիկա, այն ինչ տանը պատրաստում ենք։ Ավելացնում եմ խոշոր բլղուր, կանաչին մանրացրած, խառը կանաչի է։ Ավելացնում եմ չալաղաճից մնացած փոքրիկ կտորները, մանրացրած ծիրանաչիր։ Գարան մսի վրա աղ եւ պղպեղ ենք անում։ Հիմա պետք է փաթաթենք գարան, միսը եւ բլղուրով միջուկը, որից հետո փաթաթում եմ կաղամբի թփի մեջ, ճիշտ այնպես, ինչպես տոլման ենք փաթաթում, և տեղադրում ենք հրակայուն կավե տարայի մեջ։ Փաթաթած տոլմաների վրա արդեն դնում ենք թարմ լոլիկ և ծիրանաչիր ենք դնում, ջուր ենք ավելացնում և դնում ենք գազօջախի մեջ։ Պատմական նուդուլի տոլման, որը ցավոք այսօր քիչ են պատրաստում տանը, որովհետև մի փոքր երկար process է, բայց կան հատուկ այն ռեստորաններ, որտեղ դեռ պատրաստում են կամ արդեն պատրաստում են, որտեղ տակավին վերջերս են մատենադարանից գտել բաղադրատոմսը։ Ուդուլի տոլմայի հետ ես առաջարկում եմ ռեզերվ 18 ամիս կաղնե տակառներում հնեցված թարիրի կարմիրը, որը հայկական գինեգործության կարծես 6000 տարվա պատմությունը ամփոփված լինի մեկ շշի մեջ։ Բավականին պինդ գինի է, խիտ, և գարան մսի հետ պիտի որ հրաշալի համադրվի։ Հիմա կփորձենք և դուք կասեք համադրությունը ինչպես էր ստացվել։ Հարփելու ենք վերջը։ Մեզ բարի ախորժակ։ Բարի։ Ախ, ինչ լավ է ծնկում։ Այս միսը ծեծում ես փաստորեն։ Այո, գարան միսը հենց ոսկորի վրա ծեծել եմ, առանձնացրել եմ մի փոքր ոսկորից, հետո ծեծել եմ, որի մեջ փաթաթել եմ արդեն բլղուրը։ Հա, շատ։
Ես մտածեցի, որ այսօրվա ճաշացանկը էլի լինի հայկական մթերքներով կամ հենց հայկական խոհանոցից, իմանալով ձեր ամուր կապը Հայաստանի, հայկականի, Հայաստանի մշակույթի հետ, խոհանոցի հետ, ավանդույթների հետ, շատ ուզում էի, որ հենց դրա շուրջ եւ այդ տրամաբանության ու փիլիսոփայության շուրջ կառուցեմ ճաշացանկը։ Հենց Վաղատրա Տոմսը հայտնվեց քո էջում, անպայման պատմելու եմ իմ Ավայ շատ երջանիկ կլինի։ Իրոք շատ համեղա, ու շատ հետաքրքիր է։ Իմ սիրելի մուշ կարա։ Թողում հացնեմ։ Չէ, դուք հանգիստ հաց գերեք։ Ինչ լավ է։ Վերջապես մի մարդ, որ գնահատում է նաև ուտելու process-ը, ախր սա շատ կարևոր բան։ Ընդհանրապես ասեք, որ սեղանի շուրջ հավաքվելը ինչքան կարևոր է ընտանիքի համար։ Ձեր ընտանիքի օրինակով, էլի ես ձեր ընտանիքի փորձով խնդրում եմ։ Շատ։ Հա, պատմեմ։ Հա։ Ой, մեր ընտանիքում սովորություն կա ամեն շաբաթ-կիրակի հենց հանգստյան օրերը հավաքվել, ուտել, խմել, քեֆանել։ Եվ իրոք այդ այնքան շատ է կապում մարդկանց իրար հետ։ Որտեվ բոլորս զբաղված ենք, լույսը բացվում է, բարևում ենք իրար, եթե նախաճաշ են անում երեխաներու նախաճաշը զավտրակն է։ Հա, հա, այո, այո։ Նախաճաշ են անում ու ամեն մարդ գնում է իր գործին։ Մաման մնում է տանը, եփում է, թափում է, ինչ են գալիս են։ Բայց շաբաթ-կիրակի օրերը պարտադիր հյուրեր պիտի ունենանք։ Մեր հարազատներից, խնամիներ, ընկերներ։ Իսկ ձեր ընտանիքում էլ է այդ հայկական տարբերակը, երբ որ հավաքվում են եւ պարտադիր կանայք են ոտքի վրա, պարտադիր կանայք են պատրաստում, պարտադիր կանայք են մատուցում։ Իսկ տղամարդիկ պահանջողի դերում են։ Չէ, չէ, եթե խորոված է խաշլամայա, ուրեմն տղամարդիկ պարտադիր պիտի խառնվեն։ Եթե խորոված սարքեք։ Միշտ խորոված կամ խաշլամայա։ Խորովածից հոգնում են, ոնց միշտ խորոված սարքեք։ Դե ինձ մի բան մտածեք, որ միշտ տղամարդիկ անեն։ Չէ, այդ էլի հաստատ չի ստացվի։ Ինչպես Մոսկվայում հայտնվեցիք, որովհետև փաստորեն այստեղ ամուսնացաք, եթե պատմությունը հետ գնանք եւ հիշենք ձեր 16 տարեկանը, 15 տարեկանը, հետո ամուսնացաք երբ? 18 տարեկանում։ 18 տարեկանում։ 18 տարեկանում ամուսնացա, որովհետև արդեն լուրը գնաց հասավ աղբորս։ Եկավ ասեց, ասա թողան քեզ ուզեն։ Հայկական, որ հանգարց ուրիշ խոսակցություններ չլինի, վերջը 18 տարեկանում ամուսնացել եմ, 21 տարեկանում ունեցել եմ տղայիս, ու այդ տարի արդեն մութուլույս տարիներն էր, ավելի շուտ 89 թվից երկաշարժից հետո, 91 թվականին ծնվեց տղաս, 2 տարի էլ Հայաստանում ենք ապրել ու տեղափոխվել ենք Հունաստան։ Օ՜, սկզբից Հունաստան։ Այսինքն Հայաստանում սոցիալական պայմանները արդեն բարդացան, աշխատանքի խնդիր կար, աշխատանքի մութ ու լույս, այդ ջրի խնդիրը, լույսի խնդիրը։ Հիշում եմ, որ կեսրարս գնում էր առավոտ ժամը 5-ին հերթեր կանգնում, որ հաց բերեր։ Այդ հացն էլ, եթե հիշում եք, այն ժամանակ են կապույտ պատնակաշները ասենք ցեխի գույնով։ Ես հերթ եմ կանգնել։ Հա։ Վերջը տենց տեղափոխվեցինք Հունաստան։ Ամուսինը հենց առաջին օրվանից աշխատեց իր մասնագիտությամբ, քանդակագործ, մեբելի ցեխում, բացի այդ իկոնաներ էր քանդակում ու վաճառում։ Շատ լավ էր ամեն ինչ, բայց ես կարոտից չկարողացա մնալ, համարյա տարի ու կես ենք մնացել։ Որ քաղաքում էիք։ Յանիցա։ Յանիցա, մոտավորապես մի 40 րոպեիվա ճանապարհ հեռավորությամբ Սալոնիկից։ Ահա, որտեղ հետո շատ էինք ուզում հետ գայինք, անընդհատ հարազատների հետ խոսելուց լաց, կարոտ, որովհետև այն տարիներին չկար այս կապը։ Կապը։ Այո։ Շատ դժվար էր։ Ես էլ այն մարդկանցից էի, որ ասենք դա դուրս էի գալի մեր քաղաք, բոլորը ճանաչում էին մեզ, այնտեղ ոչ մեկ ոնց որ երկրորդ, երրորդ սորտի մարդ համարվեր։ Որոշեցինք հետ վերադառնալ, աղջկանովս այնտեղ եմ հղիացել ու 6 ամսական։ Հետ եկանք Հայաստան։ Հետ եկանք Հայաստան, որովհետև այն կտրած ծառներից բռնած կարոտել էինք։ Հետո արդեն Հայաստանում
հնարավոր չէր ապրել Հունաստանից հետո։ Իմ հաշվակով դա 93-94 թվականներ էր։ 94-95 թվականներ է։ 95-ին է աղջիկս ծնվել ու ամուսինս տեղափոխվեց Մոսկվա, եղբայրը Մոսկվայում էր ապրում, կանչեց, հետո Լիզան 6 ամսեկան էր արդեն ծնվեց, ես էլ տեղափոխվեցի ու մնացինք Մոսկվայում։ Արդեն 29 տարի։ Ինչն է պատճառը, որ փաստորեն Հունաստանում չհարմարվեցիք, չնայած այն բանին, որ շատ են հույների նմանեցնում հայերին, այո, և նիստուկացով, և ավանդույթներով, և խարակտերով, խառնվածքով, իսկ Ռուսաստանի մասին նույն բանը չեն կարող ասել, բայց արդյոք այսօր Հունաստանում ավելի դժվար հարմարվեցիք, քան Ռուսաստանում, որովհետև Ռուսաստանից յուրաքանչյուր ուզած օր կարող ես թռնել Հայաստան, տեսնել հարազատների, թե դա շատ էիք ուզում, հաճախ է լինում։ Շատ, ամեն ամառ պարտադիր 3 ամիս երեխաներս Հայաստանում են եղել, մեծացել Կիսուր կեսրարիս մոտ, դե դպրոցի ժամանակ արդեն Ռուսաստանում, այդ կարոտ տենց չի եղել էլի։ Իսկ հասկանալի է, ընտանիք, երեխաներ, ամուսին, ամեն ինչ շատ լավ է, ընտիր է, եւ այլն, բայց ռեալիզացվելու համար նաեւ աշխատանք է պետք կնոջը։ Աշխատում էիք, ինչով էիք զբաղվում այդ ժամանակ։ Ամուսինս ուներ կահույքի ցեղ։ Ես իմ բնավորությամբ չեմ կարող ընդհանրապես տանը նստել, որոշեցի իրան օգնել։ Կահույքի ցեխում։ Չէ։ Խմորեղեններ էի թխում ու բաժանում էի խանութներին մեր քաղաքում։ Այդ սկզբնական շրջանում, հետո նենց ստացվեց, որ կանդիցերսկի ցեխից պատվերներ ստացա, արդեն խմորեղեններից բացի թխում էի միդավիկի լիստեր։ Երեխեքս առավոտ որ գնում էին դասի, շորերի վրայից այդ ալուրները թափ էի տալի, որ մաքուր դնում։ Ու մեղրովտորտ էլ չէին կարողանում տանել, ինձ թվում է։ Չէ, նորմալ էր, բայց ասենք ընդհանրապես գումարի կարիք չենք ունեցել, ամուսինս միշտ աշխատել է, բայց ես միշտ իր աշխատածը ափսոսել եմ ու ծախսեմ։ Իմ աշխատածը ավելի հաճույքով էի ծախսում, հետո մի քանի տարի ապրելով որոշեցինք, որ գոնե մի հող առնենք, որ տուն կառուցենք։ Հիշում եմ, որ ամուսնուս ասեցի, ես $6,000 փող ունեմ հավաքած, ասես որտեղից, իր աշխատածը հավաքում էին, իմ աշխատածը ծախսում էի, հետո առաջարկություն ստացա, մեր հենց այդ դիմաց, շենքի դիմացը խանութ կար, այդ խանութում հանձնում էի խմորեղեններ, խանութի վերևում է սալոն կար, բան, վարսավիրանոց, առաջարկություն ստացա նույն մարդունն էր, որ ադմինիստրատորը տեղ աշխատեմ։ Դե ձեր էներգիան, ձեր տեմպերամենտը տեսել են և հասկացել են, որ չէ, մեզ պետք է։ Երկուս աշխատում է, երկու օր աշխատում է, երկու օր տանն է, տղաս էր, աղջիկա ստանում մանկապարտեզ, ինքը մենակով գնում էր դպրոց, ամեն ինչը արդեն սենց ոնց որ հունի մեջ էր ընկել, հա։ Հետո որոշեցի, որ պետք է աշխատեմ, ամուսինս ասում է, քեզ պետք է, այդ ասում ուզում եմ շփվեմ, իրոք ես ճիշտ է ասենք իմ գործնանում է, բայց ես ասեցի, որ եկ կհասցնեմ արխային, ուզում եմ ես մարդկանց մեջ դուրս գամ, շփվեմ։ Շփման կարիք։ Շփվեցի, աշխատեցի, հետո որոշեցին, որ այդ սալոնը ինձ պիտի տան, որովհետև սալոնի տերը քերումն էր, սալոնը, այդ տերը սկսեց խմել, հայ տղա էր, վերցրեցին, այսինքն քերին ժողով արեց, ամբողջ կոլեկտիվը ասել էր, որ եթե Կարինեն կմնա, մենք կմնանք աշխատենք, եթե չէ, դուրս կգանք, ու տենց ինձ տվեցին այդ սալոնը, բայց արդեն սալոնը շատ էր էլի բանեղ է, քայքայվել էր, հայ էդ իրապահելա ձևից բան, վերցեցի, ռիսկ արեցի, վերցեցի, աշխատեցի, բարձրացրեցի, 6 ամիս հետո ասեցին, մենք մեր սալոնը հետ ենք վերցնում։ Դա արդեն ոտքի էի կանգնացրել։ Տենց, հետո ես արդեն սենց ոնց որ արդեն պրինցիպալնի որոշեցի, որ իմը պիտի բացեմ, այդ նույն անձնակազմը ասեց, որ որ օրը եթե դու կբացես, մենք կգանք քո հետևից, քո հետ կաշխատենք։ Ես որոշեցի մեր քաղաքի կենտրոնում բացեցի, շատ
մեծ շքեղ բացում արեցի եւ 17 տարի այդ սֆերայում եմ աշխատել։ 17 տարի գեղեցկությամբ։ 17 տարի, հա, ունեցել եմ մոտավորապես 5-6 տարի աշխատելով այդ մի տեղում, ասեցին, որ կարողա քաղաքը քանդի այդ շենքը, ուրիշ տեղ էլ վերցրեցինք, երևի մի 3-4 րոպեի վաճանապար։ Ահա, որ մեր հաճախորդներին տանենք այնտեղ, բայց այնենց ստացվեց, որ համեն մնաց, համես աշխատեց։ Միանգամից երկուսը դարձավ։ Հա, միանգամից երկուսը դարձավ։ Պանդեմիայից հետո գործերը շատ վատացավ։ Մի գիշերվա մեջ որոշել եմ, որ փակելու եմ։ Վա՜վ։ Դուք ունեք մեկ աղջիկ եւ մեկ տղա։ Ես մեկ երեխա ունեմ եւ այս հարցի պատասխանը կուզենամ լսել մի մարդուց, ով ունի եւ աղջիկ, եւ տղա։ Ասում են, տղայի հետ այլ կապվածություն են ունենում մայրերը, աղջկա հետ այլ կապվածություն, կա նման բան, թե դա հորինած է։ Երևի կա։ Որն է այս տարբերությունը։ Դե աղջկա հետ մի քիչ ուրիշ ձև է, անմիջական է, օրինակ ես այն ինչ որ ինձ թույլ կտամ աղջկաս հետ խոսեմ, պարզա, որ տղայիս հետ չեմ թույլ տա խոսեմ, եւ տղայիս հետ, ասենք, ավելի շատ սենց բռի մեջ այդ պահը հավաք, հավաք, հա, օրինակ ես 3 տարուց ավել բլոգ եմ վարում, բայց եթե ինչ որ մի բան ես հասկանամ, որ կարիքը չկա դա գցելու, կամ իրեն դուր կարող է չգա, իրեն դուր կարող է չգա, ես կյանքում չեմ անի, կամ իրան կհարցնեմ, նոր կանեմ, բայց ասենք աղջկաս հետ ուրիշ ձև, այլ դե տղան չգիտեմ, չեմ կարող, որ ունենաս կիմանաս էլի, հեն ջան։ Իսկ այդ մտերմությունը աղջկա հետ միշտ է եղել, թե անցման շրջանում այնուամենայնիվ կորցնում են իրար, հետո նորից վեր գնում։ Ես չեմ զգացա իմ երեխաների անցման շրջանը։ Բոլոր մայրիկները վախ ունեն, որ թելերը բարակում են այնուամենայնիվ, դպրոց գնալու, նախ կրծքից կտրվելուց, հետո դպրոց գնալուց, հետո ամուսնանալուց, հա, անթա թվում է, թե հեսա թելերը կբարակեն, կբարակեն, մեկևի կետում կկտրվի, որպես մայր սկսում ես այդ անհանգստությունը ունենալ, ոնց անել, որ այդ թելերը չբարակեն, կամ նույնիսկ եթե բարակեն, դրամաբանական լինեն։ Ինձ թվում է, դա հենց վերաբերում է այն մայրերին, ովքեր որ միշտ սիրում են թելադրել, թե իրանց երեխաները որ ոնց անեն, կոպիտ ասած, սիրում են մտնել երեխայի կյանքը, իմ ընտանիքում նման բան չկա, միշտ ես, թե ամուսինս միշտ աջակցել ենք, թողել ենք, որ իրանք ինչ որ ուզում են անեն, թե կուզ և կսխալվեն, թող փորձեն սխալվեն։ Իմ երեխաները 14 տարեկանից աշխատել են, անկախ նրանից, որ մենք կարիք չի եղել աշխատանքի, բայց չնայած ամուսինս ասում էր, որ պետք չի, հլը փոքր են, ես ասում եմ, թող գնան աշխատեն, ի՞նչն է խանգարում։ Դուք նաև տատիկ եք, ես իհարկե չեմ պատկերացնում այսքան երիտասարդ կյանքով լի, բայց միևնույն ժամանակ տատիկ, հա, որովհետև դեռ այնուամենայնիվ մեր մտապատկեր մեջ տատիկ է այնպես ինձ ծեր, զարամյալ, կնճռոտած, կինն է, բայց արի ուտես, որ ոչ, տատիկները խնամված, հայտնի, գեղեցիկ, ոնց դարձակ տատիկ, այսինքն եղավ այդ փոփոխությունը գլխի մեջ, որ հերջ տատիկ եմ։ Չէ։ Չէ։ Ես իմ թոռների հետ զգում եմ, որ տատիկ եմ, բայց երբեք այնձև չեմ անում, որ դա ոնց որ նստված կլինի, էլի, կուտակվի, որ ես տատիկ եմ, ես համ տատիկ եմ, համ ընկեր եմ, համ մայր եմ, խոսքով չկա այդ պահը, բայց օրինակ առաջին թոռս մեծ արդեն շտով 7 տարեկան կլինի, իր հետ կարող եմ շփվել ոնց որ ընկերոջս հետ, երևի դա է, որ դա տեսանյութերից էլ է երևում։ Հա, ձեր հարցիկը ազգությամբ հայ չէ, բայց հասկանում եմ, որ ունի այս մեր սիրած հայկական վերաբերմունքը մեծի հանդեպ, ընտանիքի վերաբերմունքի հանդեպ, դա իսկապես այդպես է, թե այնուամենայնիվ ինստագրամյան այս տպավորությունն է։ Չէ, ինքը ազգությամբ Կաբարդինկա է, իրանց մոտ այդ երևի այդ ամեն ինչը ավելի շատ է, քան հայերի մոտ, մինչև այսօր ինքը եթե նստած լինի սեղանին հաց ուտելուց, ամուսինս
ներս մտնի, պարտադիր դի բարսանա կանգնի, ոտքի կանգնի, չնայած դա հիմա ասենք ենձ էլ չի, որ պիտի ասեն, բայց համենայն դեպս ուզում եմ ասեմ, որ այդ արժեքները, հա, օրինակ, եթե մեր հարաբերությունը ինձ էվա, որ եթե ես, քանի որ շատ եմ լինում այստեղ ընդեղ, տարբեր մարդկանց հետ եմ, հիմա եթե ես Մոսկվայում լինեի ու գայի քո հետ հանդիպման, պարտադիր ինքը ինձ կհարցներ, ոնց անցավ, ինչ խոսեցիք, ինչ թեմա էր, կիսվել, անգամ որ մոռանա ինձ այդ օրը ինչ որ բան հարցնի, կամ ես գամ ինքը քնած լինի, կամ հակառակը ես քնած լինեմ ինքը իր ամուսնու հետ ուշ գա, պարտադիր տանից որ դուրս գա կզանգի կհարցնի, ման վերջը ոնց անցավ այդ երեկոն ձեր հանդիպումը։ Հիմա այս պատասխանից ասենք շատ նենց լրիվ ուրիշ դաստիարակության աղջիկա, հայրենը լրիվ հասկանում է, չեք կարա ոչ մի բան խոսակ այդ աղջիկա մասին, ձեր աղջիկա հետ վերջացավ։ Չէ, մենք չենք էլ ուզում խոսենք, կատակ եմ անում իհարկե, նաև հասկանում եմ, որ այդտեղ ձեր ներդրումն էլ կա բնականաբար, որովհետև ավակ սերնդից է շատ բան գալիս, որ երիտասարդները իրենց կոմֆորտ են զգում, այսինքն չեն լարվում, լարվածությունից ավելորդ բաներ չեն անում, ավելորդ բաներ չեն ասում, զգում են իրենց ինչպես իսկապես իրենց տանը։ Հա, ես համամիտ եմ քո հետ, բայց եթե մարդու մեջ բացակայի գնահատելու հատկությունը, դա իր համար մեկ կլինի, ինքը ինչի չի կարա մտածի, որ ինքը իր ընտանիքը անում է, ում համար անում, թող չանի, օրինակի համար, կարա եւ այդ ձեւ մտածի, երբ մարդը չունի այդ գնահատելու ունակությունը, հաստատ այդ ձեւ չի մտածի։ Ճիշտ եք, այնուամենայնիվ տատիկ, մայրիկ, կին, դուստր, որ ստատուսի մեջ եք սենց ձեզ լրիվ ազատ զգում։ Երևի բոլոր ստատուսներում էլ ազատ եմ, որովհետև իմ ընտանիքը դրա հնարավորությունը ինձ տվել է բացաթողել և վստահել է, դրա համար բոլոր ստատուսներով ինձ վստահել է։ Պանտաստիկ եք։ Երբ որ խոսում էի գեղեցկության սրահի մասին, ես հասկացա մի հատ շատ կարևոր բան, որ էներգիա ունեք, որը որտեղից եք ստանում, որտեղ ես հասկանում եմ, որ նման գործ կարելի էր վստահել և այդ գործը կարելի էր շարունակել միայն այն դեպքում, երբ ունես բավարար էներգիա, որը կամ չի սպառվում, կամ սնուցվում է անընդհատ, այդ որտեղից է սնուցվում։ Իմ էներգիան երևի գալիս է իմ ընտանիքի միասնությունից։ Ես ճիշտ ասած շատ երկար եմ մտածել այդ հարցի թեմայով, ոչ միշտ մտածում եմ, որ միգուցե էներգիան իմ մեջից է, բայց հետո եկա այն կետին, որ եթե իմ կողքի մարդիկ երջանիկ չլինեին, երևի ես այդ էներգիան չունենայի, բայց հիմա համոզված եմ, որ էներգիան իմ ընտանիքից եմ ստանում։ Իսկ թե ինչպես դարձավ Կարինե Վարդանյանը մուշկարա, կիմանան քաղցր սեղանի շուրջ։ Իմ սիրելի գործընկեր Dalma Garden Mall-ը ունի նոր հավելված, որը նախատեսված է Android և iOS օգտատերերի համար։ Հավելվածը հասանելի է ահա այս տեսքով։ Այն նրա համար է, որ ձեր շոփինգը դարձնի շատ ավելի հասանելի և հարմարավետ։ Օրինակ, հավելվածի միջոցով դուք շատ արագ կկարողանաք գնել նվեր քարտ։ Հավելվածում կգտնեք Dalma Garden Mall-ի բոլոր նորությունները։ News Bashum. Cinema Star-ի ամբողջ կինոցանկը կկարողանաք տեսնել մեկ հպումով։ Սիրելի խանութները կարելի է առանձնացնել նախօրոք։ Ծանոթացեք նաև ծառայությունների հետ։ Globing, Onyx, ամենակարևորը Cartes, կա դուք արդեն ձեր ցանկացած խանութը կգտնեք հենց Cartes-ի միջոցով։ Ես հիմա էլ չեմ մոլորվի և չեմ փնտրի երկար։ Բոլոր խանութների բոլոր զեղչերը մեկ տեղում կտեսնեք։ Դե ինչ, ներբեռնեք Dalma Garden Mall-ի հավելվածը և առաջին մոլը կլինի ձեզ ավելի մոտ, քան երբևէ։ Ներբեռնեք հավելվածը և հետևեք թարմացումներին։ Nixwitz ընկերությունը այսօր վայ նկարահանման համար հատուկ ուղարկել է իր հրաշալի քաղցրեղենից։ Ուզում եմ սկսել տորթից։
Nick Sweets-ը 4 տարեկան փոքրիկ արտադրամաս է, բայց ֆանտաստիկ եւ հրաշալի պատվերներ են անում, ոչ միայն անհատական, այլ նաեւ կորպորատիվ, իսկ ահա Cheesecake-ը ունի իր առանձին պատմությունը։ Cheesecake-ի գաղափարը ծագել է շատ պատահական սրճարաններից մեկի համար, թխուկներ, տարտեր էին պատրաստում, եւ սրճարաններից ինչ որ մեկը նոր համ էր ցանկանում։ Եվ ահա մասկարպոնեի նուրբ համը կատնային շոկոլադի հետ իր գործը արեց եւ ստացան բոլորովին նոր եւ յուրահատուկ համ։ Nick Sweets-ի անձնակազմը սկզբում ազնվամորով էր պատրաստում Cheesecake-ը, բայց ձմռանը դա իհարկե խնդիր էր։ Արի ուտես, օգնության հասավ հապալասը։ Եվ հիմա ամենապահանջված Cheesecake-երից մեկը հենց հապալասովն է։ Հայկական ձեռագործ այս շոկոլադը ոչ միայն զարմացնում է իր բարձր հումքով, այլ նաև փաթեթավորմամբ։ Nick Sweets-ի հիմնադիր Անիի համար շատ կարևոր է որակը եւ գեղեցկությունը։ Եվ եթե նկատում եք, ամեն ինչ չափազանց գեղեցիկ է, ինչպես հիմա ես կարող եմ ինձ զսպել եւ չվայելել գոնե այս մեկը։ Հավանաբար դուք արդեն երևի իմ հաղորդումով հասկացել եք, որ ես շատ սիրում եմ օգնել հայ արտադրողներին, այն մարդկանց, ովքեր ոչ թե մեծ գործարաններ եւ այլն, այլ ձեռագործ աշխատանք են անում եւ իրենց տաղանդը ներդնում են ցույց տալու համար իրենց ստեղծածը, իրենց մշակույթը եւ այն ինչ որ կարողանում են։ Եվ այսօր ես փորձել եի մի որը ժամանակ առաջ Nick Sweet ընկերության շոկոլադները հայկական արտադրության եւ ուղակի հիացել էի շոկոլադների գեղեցկությամբ։ Հիմա կխնդրեմ փորձեք, ձեր ուզածը ընտրեք, ամբողջը ձեռագործ է։ Ահա, ես էլ կվերցնեմ։ Եվ այստեղ ունեն շատ հետաքրքիր տարբերակ ընկույզով, չրերով։ Սա ընկույզ է, սանուշ է, սա հնդկական պոպոկ է։ Եվ պարզվեց, որ նրանք նաև cheesecake են պատրաստում, եւ այսօր մեր հանդիպման համար ուղարկել են իրենց ստեղծագործությունը հապալասով cheesecake։ Փորձենք, առաջին անգամն եմ cheesecake-ը փորձելու, հետո կասեք ձեր կարծիքը, ինձ համար շատ կարևոր է։ Իսկ այս քաղցր հատվածը ուզում եմ համադրել Armenia Wine ընկերության Porto-ով։ Մի փոքր թունդ է չեմ թաքցնում։ Քաղցրահամ գինի է, որը 17.5% թնդություն ունի, բայց իմ սերն է։ Ինձ դուր է գալիս մեր հանդիպումը։ Ինձ էլ շատ։ Իր բոլոր անցումներով ու երանգներով։ Այնպես որ կարծում եմ այս հատվածը, երբ որ մենք խոսելու ենք բլոգինգից, շատ կարևոր է եւ ինձ համար կարծում շատ ուսուցողական կլինի, եւ նաեւ այն մարդկանց համար, ովքեր այսպես պատմությունը սկզբից մինչեւ այս կետը պիտի լսեն եւ ճանաչեն ձեզ շատ ավելի լավ, հուսամ նաեւ իմ հաղորդման շնորհիվ։ Շնորհակալություն ես հանդիպման համար։ Ուրախ եմ շատ, Հերմ ջան։ Միալուց շատ գովել է, որ հայկական արտադրողին առաջ եք տանում։ Մերսի շատ։ Ես գիտեմ, որ դուք էլ ձեզ համար շատ կարևոր է։ Միջայլոց հազվադեպ է լինում, երբ բլոգերը ինքնակամ, իմանալով, որ այդտեղ չկան մեծ գումարներ, ինքն է առաջարկում օգնել արտադրողներին, հայ արտադրողներին։ Մի անգամ իմ շատ սիրելի մուշկարան ինձ գրում է. Ինչպես ես օգնում, ասա, ես էլ եմ ուզում հայ արտադրողներին անդրադառնալ, այդ շատ գովելի բան է, իհարկե, եւ կարեւոր է, երբ որ լայն զանգվածները ճանաչում են, իմանում են հայկական արտադրանքը։ Փորձենք։ Շատ նուրբ է։ Ես օրինակ cheesecake-ի սիրահար չեմ, որովհետև միշտ մի տեսակ կոկորտս այրում է այդ բանջային մեծ զանգվածը, բայց սա իսկապես շատ նուրբ է։ Գինին ոնց է։ Ֆանտաստիկ է, չէ՞։ Տուն չեմ գնալու երևի։ Բոլորը խոստանում եք, վերջում գնում եք։ Ահա, շատ համառ։ Եվ ինչ շատ հետաքրքիր է, ոնց ծնվեց մուշկարան։ Ուրեմն ի սկզբանե դեռ չկար Instagram-ը։ Այո։ Կար Одноклассники платформа։
Ես այդտեղ էլ էի Մուշկարա։ Ճիշտ ասած, միշտ մտածել եմ, որ ամուսինս մեր ընտանիքի սկիզբն է։ Այո։ Եվ որոշեցի Մուշը իր անունի սկիզբն է։ Ահա։ Կարան իմը։ Եվ այդ Նիկը ծնվել է երևի արդեն մի 8-9 տարի առաջ։ Հետո դրանից հետո, երբ Instagram-ը ի հայտ եկավ, որոշեցի Instagram-ն էլ անվանել Մուշկարա, եւ ինքը շատ սենց տպավորվող է։ Այո։ Որովհետեւ երևի կարճ է, կամ չնայած շատերը գիտեն, որ մտածում են, որ Մուշկարան ես երևի մշեցի եմ, այո, արևմտյան Հայաստան են գնում։ Բայց չէ, ամուսնուս եւ իմ անունների սկիզբն է։ Իսկ ակտիվ բլոգինգ սկսեցիք անել այն, որ ասացիք, COVID-ը եկավ, գեղեցկության սրահները փակեցի մի գիշերում։ COVID-ը որ եկավ, որոշեցի, որ պիտի փակեմ։ Աղջիկս արդեն բլոգեր էր։ Մասնագիտությամբ բժիշկ, դիետոլոգ, ինքը վարում էր իր edge-ը ավելի պրոֆեսիոնալ ձևով։ Ինձ մի օր ասեց, մամա, դու տունը որ մնացիր, կխելագարվես, որ սալոնը փակեցի։ Արի կլինի, դու օրվա ընթացքում ինչ որ պատրաստում ես, նկարի, ահա, ես կգամ, մոնտաժ կանեմ, կգցենք Instagram։ Սկսեցի անելը, զբաղվելը ավելի շուտ, դրանով էի զբաղվում, հետո ինքը գալիս էր ինստիտուտից, ահագին ուշ, երեկոյան, ժամը 10-ին, 11-ին, սկսում էր հավաքել այդ վիդեոներն ու մենք տեղադրում էինք Instagram, արդեն image։ Ահա։ Ժողովրդին, տեսա, որ ժողովրդի դուրը գալիս է հենց իմ էսթետիկան, իմ պադաչան։ Սկսեցին գրելը, վայ, ինչ, նո, տենց կոմպլիմենտներ կան, ու հասկացա, որ ոնց որ ստացվում է, ոնց որ ստացվում է։ Հետո սկսեցի քիչ-քիչ ընտանիքս ցույց տալ։ Հետո երևի մի 2-3 ամիս ինքն է մոնտաժարել, հետո հասկացա, որ հնարավոր չի, եթե ես պիտի զբաղվեմ այդ գործով, ուրեմն ես ինքս պիտի անեմ, որովհետև ուսանողա չի կարա գա դասից հետո։ Սկսեցի ես մոնտաժանելը, ու մինչև այսօր ինքս եմ վարում image-ը, ինքս եմ ամեն ինչ անում, տեղադրում, ճիշտ է, եթե ինչ-որ բաներ ունեմ գրելու, քանի որ մի քիչ ռուսականից կաղում եմ, աղջիկս ավելի լավ է այդ ամեն ինչից, եթե զգում եմ, որ ինչ-որ մի բան կարող է սխալ եմ գրել, ուղարկում եմ իրան, ստուգում է, խմբագրականն է անում։ Հետո արդեն որպեսզի ամեն անընդհատ այդ ռեցեպտները բաղադր տոմսերը ցույց չտա, սկսեցի քիչ-քիչ ընտանիքս ցույց տալ, հասկացա, որ ընտանիքով ավելի շատ եմ գրավում, որտեվ ինչ հետաքրքիր մարդիկ հիմա ներկադրությամբ ես երբ որ ռեցեպտ եմ գցում, ինչ որ տորթ եմ գցում, բաղադր տոմս եմ գցում, ինքը ավելի քիչ լայք է հավաքում, քանց ընտանիքից ինչ որ մի դրվակ, ճիշտ է, հիմա մարդիկ ավելի շատ ծառավ են տեսնել տան մեջ ինչ է կատարվում, բայց ամենայն դեպս ես հասկացա, որ իմ հայ ընտանիքի պրոպագանդան ավելի լավ է աշխատում, քանց բաղադրատոմսերը։ Իսկ ձեր ընտանիքի անդամները ի սկզբանե դեմ չէին, որովհետև այնուամենայնիվ դա որոշակի սահմանի անցում է, երբ պիտի հանրությունը արդեն տեսնի քեզ, քո շարժուձևը, քո անցուդարձը։ Հա, ի սկզբանե չէ, դեմ չէին, որովհետև այդ ամեն ինչը խոհանոցին էր վերաբերվում, հետո որ արդեն ամեն ինչը մի քիչ ավելի ուրիշ բնույթ գրեց, իմ ընտանիքի անդամները, ճիշտ է, ամուսինս ընդհանրապես Instagram չունի, մեկ-մեկ հարցնում, ասում է, դու ինչ, բայց գիտի, որ իր շնորհիվ է նաև ձեր անունը այդքան հայտնի դարձել, ինձ մեկ-մեկ հարցնում, ասում է, դու իմ նկարներից կամ վիդեոներից ի՞նչ ես գցում, որ ես մտնում եմ խանութ, ինձ ճանաչում են, ասում են, դուք Մուշկարայի ամուսինն եք, բայց ընդհանուր իմ edge-ը նախ կարելի ասել տամուժնի կոնտրոլը անցնում տղայիս կողմից։ Դե աղջիկս դրա մեջ է, հարսս էլ ժամանակակից, իրանց լուման շատ մեծ է, որ ես սենց կարողանում եմ մարդկանց մեջ դուրս գալ, որովհետև իրանք ինձ տալիս են այդ հնարավորությունը։ Իսկ հիշում եք, որ տեսանյութից հետո հասկացաք, որ
գլորվում է ծնագնդի նման ճանաչելիությունը եւ թվերը Instagram-յան։ Ճիշտ ասած, երևի ես կարող եմ շատ վստահ ասել, որ չես կարող հետևել այդ պահին, որովհետեւ չկա ինչ որ մի բան, որ դու հենց դրա վրա աշխատես, որ դրանից առաջ գնաս։ Այդ ամեն ինչը, սենց տունը ո՞նց ես կառուցում, քար, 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 հետո տեսնում ես, որ կառուցվել է։ Իմ հետևորդները ներկայությամբ 186,000 հոգի են, եւ մի հոգի չկա, որ բոտ լինի կամ ինչ որ միտեղից ուղակի վերված լինի, այսինքն ռեալ մարդիկ են։ Հասկացվում է միջայլոց։ Լինում են պահեր, որ հոգնում եք, որովհետև հիմա դուք ունեք սոցիալական պատասխանատվություն այնուամենայնիվ տալ այն էներգիան եւ էմոցիան ձեր հետևորդների, որ ամեն օր չափաբաժնով ստանում են, բայց մարդ եք, գալիս է մի պահ, որ վստահաբար հոգնում եք, կամ ընկճված եք, կամ ուժ չկա այլևս։ Լինում են այդ ձև պահեր, բայց ես արդեն հասկանում եմ, որ դա աշխատանք է։ Եթե ես 2-3 օր չաշխատեմ, ես սենց եմ մտածում, որ ես 2-3 օր չաշխատեմ, ես կարող եմ այն խաղից դուրս մնամ։ Քիչ-քիչ եկածը խաղից դուրս մնամ։ Ուղղակի Instagram-ը այն պլատֆորման է ու այն ալգորիթմը ունի, որ դու պիտի անընդհատ նորություն անես, որ հիմա ներկադրությամբ, քանի որ Ռուսաստանը մի քիչ Instagram-ի հետ խնդիրներ ունի VPN-ի հետ կապված, անգամ հիմա պիտի զգոն լինես, որովհետև շատ հնարավոր է, որ մի օրվա մեջ ուղղակի էջդ վերանա։ Ինձ իմ հետևորդները ուղղակի շատ են սիրում, չեմ վախենա նաև նրանից, որ անգամ մարդիկ, որ գալիս են գովազդի, ես բոլոր գովազդատուների հետ ունեմ իմ կապը պարտադիր ռեկլամայից հետո, գովազդից հետո, պիտի հարցնեմ, ո՞նց է, ինչ է եւ այլն։ Այո, ինչ էֆեկտ ունեցավ հակուրսակ։ Ու հիմնականը, երբ որ հայրն են գալի, ասենք տվյալ անձնավորությունը, եթե վաճառում է այս կոնֆետը, ինքը մենակ իմ մոտ չի գալի, մինչև ինձ գնացել է մի քանի տարբեր մարդկանց մոտ, ու մարդիկ ասում են, որ կարա, մենք քո հետևորդների նման հետևորդներ չենք տեսե։ Մի բանը, որ դու գովազդ ես անում, զանգում են, ուզում են պատվիրել, որ հարցնում ենք, բա որտեղից եք իմացել, ասում են, վայ, մուշկարաս ասե։ Դե անպայման առնեմ, սիրում են ինձ ուղղակի։ Շատ հիմա շատ բլոգերներ կան ճանաչված, բայց ճանաչումն էլ կապ ունի, թե քեզ ոնց են ճանաչում, ու ես դրանից շատ ջերմանում եմ։ Այդ թվում է, թե խաղի մեջ եք, հա, այն խաղի, որի մասին որ խոսում ենք, այսինքն կանոններ, բնականաբար, պահանջներ, ռիթմ, ռեժիմ եւ այլն։ Բայց միևնույն ժամանակ, երբ որ ուսումնասիրում ես բլոգինգի սֆերան, հասկանում ես, դուք դուրս եք մի տեսակ այդ խաղի կանոններից։ Ես ուղղակի չեմ խաղում։ Ահա։ Դա ինձ թվում է, որ յուրաքանչյուր հետևորդ զգում է, որտեղ է իսկականը, որտեղ է խաղը։ Հիմա այսօր Instagram-ը այնպես է, որ մարդիկ ստում են, բաժանվել ենք, օրինակ, ծեծ ենք կերել, ամուսինս դավաճանել է ինձ, դրանք էլ սուտ են հորինում, որպեսզի թվերը շատանան, բայց ես երբեք այն բլոգերներից եմ, երևի ինձ թվում է, որ կարող են հաշվել մատների վրա այդ տիպի բլոգերներին, որ երբեք իմ ամուսնու ցույց չեմ տա, որ կոնտենտ անեմ, երբեք իմ երեխային չեմ ստիպի, որ կոնտենտի համար ինչ որ բա։ Ես այսօր սովորական, ասենք իմ տղան շատ քիչ է երևում Instagram-ում, որտեղ ինքը կատեգորիկ դեմ է դրան։ Որ օրը, որ անգամ ինքը մեջքից է երևում, իմ օր այդ օրը իմ ախվատները բարձրանում են։ Հա, ես լուրջ եմ ասում, բայց էլի ես իմանալով այդ ամեն ինչը, ես չեմ կարող օգտագործել թեկուզ իրա թիկունքը, որ իմ ախվատները բարձրանա։ Ես դրա համար, իմ համար անհասկանալի է այն բլոգերներին, ովքեր որ կլոունի նման, կարելի ասել, իրանց ամուսիններին բերում մցում են կադրերի մեջ, որ ախվատները բարձրանա։ Եվ երևի դա զգում են էլի մարդը։ Ազնվություն, անկեղծություն այնուամենայնիվ փոխանցվում է։ Հիշու՞մ եք առաջին գովազդատուին, երբ որ գումար աշխատեցիք բլոգինգով։ Հիշում եմ, մինչև հիմա աշխատում եմ առաջին գովազդատուի հետ։ Հիմնական սկզնական շրջանում, երբ որ բլոգեր ես դառնում, աշխատում ես բարտերով։ Հայերեն ո՞նց է։ Հա, բարտերով։
Հա, բարտերով, ասենք, օրինակի համար պաստելնա բիլո տալիս են, որ դու ռեկլաման ես։ Հետո արդեն դրանից ելնելով, այսօր Instagram-ը ոնց է ծախում, ամեն ինչ ծախվում է աղվատների քանակով։ Այսինքն, եթե դու ունես օրինակի համար, հա, 20,000 աղվատ, պրասմոտոր, քո ռեկլաման արժի 20,000 ռուբլի, բայց կա նաև անուն, որ դու քո անունի համար կարող ես դա ծախել։ Այսինքն, հիմա կարող է իմ աղվատը օրինակի համար 30,000-ը, բայց ես իմ ռեկլաման ծախեմ 50,000, որտեվ դա անում եմ ուշկառը։ Իսկ դժվար թե հեշտ եք ընտրում գովազդատուների, որտեվ այնուամենայնիվ կան սկզբունքներ, վստահ եմ ունեք սկզբունքներ, որոնց չեք դավաճանում, այլ որոնք են, ինչ չեք անում։ Ես օրինակ կարող եմ պատմել մի դեպք, գովազդատուն դիմելա, որ ուզում է անի անկողնային պարագաներ։ Եվ ինձ ես դե ընդհանրապես առհասարակ գովազդատուն, երբ որ ինչ որ բան ա ուզում գովազդանի, ուղարկում ա, որ էս ստրանիցան ա, ընտրեք, ինչ եք ուզում, որ ես ընտրել եմ, հիմա ասում ա, ես էդ չեմ կարա ձեզ ուղարկեմ, որովհետև դա այն մարդիկ կառնեն, ովքեր որ օժիտ են ուզում, օրինակ առնեն, որտեւ ասկնա գործած այսան, ես ուզում եմ, որ դուք իմինը էս բանանեք, գովազդանեք, բայց ես չեմ կարա այդ գովազդանեմ, որտեւ դա իմ տան մեջ, իմ օջախի մեջ չի սազի։ Ես չեմ կա։ Հիմա յուրաքանչյուր հետևորդ գիտի, որ դա գովազդ է։ Այո, այո։ Այդ ամեն ինչը այնքան է լճացել, որ գիտեն, որ շամպունն էլ ես գովազդանում, կոսմետիկան էլ ես անում։ Հիմա ինքն ինձ ասում է, ես ոնց, ես քեզ փող եմ տալի։ Ես ուզում եմ, որ ես այդ եմ ուզում ծախեմ, ես ասում եմ, դու հասկանում ես, ես չեմ կարա քո ծաղկավոր անկողինը գցեմ իմ սենյակում, որովհետև գովազդատուն այ բան հետևորդը գիտի, որ դա ռեկլամա է, բայց ես ինքս ինձ չեմ կարող խաբել, ես այդ ճաշակի մարդ չեմ, որ բերեմ։ Լինում են այդ ձև սկզբունքներ, որ ավելի լավ է հրաժարվեմ, քան ցանեմ, որտեվ ինձ իմ անունը ավելի կարևոր է, քան գումարը։ Եղել է սկզբնական շրջանում, որ ավելի հայտնի բլոգերների հետ փորձեք կապի դուրս գալ եւ ճակերտներով է մի քիչ ասում նեղացնեն։ Ոչ թե սկզբի ժամանակներում միշտ էլ դա կա, բայց ես այն մարդկանցից եմ, որ բոլորի հետ շատ լավ կապերի մեջ եմ։ Այնուամենայնիվ գալիս է մի պահ, երբ հասկանում ես, որ կարող է լճացման գնալ այս ամեն ինչը, որովհետև դաշտը լիքն է, հագեցած է, գովազդները անթիվ անհամար են, միշտ չի, որ գովազդատուն գնահատում է որակը եւ անունը եւ քո անցած ճանապարհը, թվերը միշտ ավելի կարեւոր են դարձել, վախեր չկան, որ ինչ-որ մի կետից կավարտվի այս ամեն ինչը, ու ինչ է լինելու։ Վախ չկա, որովհետև ես ինձ իմանալով գիտեմ, որ եթե այսօր Instagram-ը չլինի, ես հաստատ ուրիշ բան կգտնեմ։ Ինչ։ Դե չգիտեմ, երբ որ ավարտվի, նոր այն ժամանակ կհասկանամ։ Բայց ես գիտեմ, որ ես անգործ չեմ մնա, չեմ ես որ ուզեմ էլ չեմ կարող մնալ։ Ես ոչ ֆինանսական պրոբլեմ ունեմ, ասենք, նենց չի, որ ես ֆինանսի համար եմ այդ ամենը անում, ես իմ հաճույքի համար աշխատում եմ, իմ համար մեկ է, կարող ամիսը երկու ռեկլամա լինի, կարա նաև ամսական 20-25 հատ ռեկլամա լինի, 25-ն էլ կանեմ, 2-ն էլ կանեմ, բայց ես գիտեմ, որ եթե հանգարց մի օր վերջակետ դրվեց, ես ուրիշ բան հաստատ կգտնեմ։ Իսկ եղել է դեպք, որ հիմա հետ եք նայում ու փոշմանում եք, որ արել եք։ Ես շատ ուրախ եմ, որ ես ասպարեզում եմ, որովհետև Instagram-ը ինձ հնարավորություն ա տվել ձեր նման մարդկանց հետ շփվելու, ինքնարտահայտվելու։ Իրոք, հա, իրոք, օրինակ հիմա իմ հետ աշխատա այն մարդիկ, ովքեր որ իմ հետ աշխատել են սալոնում, իմ վարսավիրներից մեկը ինձ ասում է, «Շեֆ ջան, դու 17 տարի ինչ էիր անում սալոնում, Instagram-ում լինեիր էլի»։ Հիմա ես իմ ուզում եմ ասեմ, որ ես իմ տեղը գտել եմ, ես սիրում եմ այդ շփումը, ես սիրում եմ մարդկանց, ես սիրում եմ լավ շրջապատ, իմնա։ Հրաշալի, հրաշալի։ Ես մի փոքր պաուզա եմ խնդրում, մի պուճուրիկ։ Ես ուզում եմ մեր այսօրը հիշարժան դարձնել։ Հերին ջան, ապրեց։ Ձեր համար սիրուն ծաղիկներ, ես էլ հիմա կպատմեմ ինչ է։ Ուրեմն,
Նախ իմ գործընկերները, երբ որ իմացան, որ դուք հյուր եք լինելու, շատ ուրախ էին, շատ երջանիկ, որովհետև նախ գիտեն իմ վերաբերմունքը ձեր հանդեպ և շատ սիրում են հենց ձեր այդ ազնվությունը, անկեղծությունը, որ Instagram-ի էկրաններից այսպես դուրս է թափվում։ Tulipa Flora ընկերությունը իր գեղեցիկ ծաղկեփունջը ուզեց ձեզ նվիրել, Nick Sweets շոկոլադները, որը վստահ եմ շատ եք հավանելու, եւ Armenia Wine-ից գինի, որը ես ընտրեցի, չգիտեի ինչ ընտրել ճիշտն ասած, բայց ինձ ասել են դու ավելի լավ կիմանաս, դու ընտրի։ Այնպես որ եթե սխալված լինեմ ներողություն, բայց վստահ եմ, որ շատ կհավանեք նաեւ այդ տարբերակը, տակառ գինին է։ Ես շատ ուրախ եմ մեր հանդիպման համար, բայց չեմ ուզում ձեզ բաց թողնել առանց մի փոքր բան երգենք, էլի։ Բայց լավ է, երգում է, երգի։ Չէ, բայց ձերը ավելի պրոֆեսիոնալ է։ Այն մանկության երազանքը հիշում եք, որ հարսանիքում գնացել երգել եք, ու հետո բաց չեք թողել այդ երազանքը, սկսել եք պարապել, աշխատում եք ձեր վրա, ձեր ձայնն եք մշակում, փոհո հենց այնպես չի գնալու կորի։ Երգում ենք իրավիճակ միասին։ Հա, ես փորձեմ։ Մշո սարեր մշուշեն, բացվել է գարուն, լցվել է արուն, խորոտիկ, հայ խորոտիկ, բացվել է գարուն, լցվել է արուն, խորոտիկ, հայ խորոտիկ, Nina mani na mani nare haye ninare haye ninare haye ninare Nina mani na mani nare haye ninare haye ninare Bravo! Bravo! Ինձ մնում է հիշեցնել, որ հունիսի 7-ին ժամը 16:30-ից 18:30-ը Մոսկովյանից Բաղրամյան ընկած հատվածում տեղի կունենա Հերմինե դիալոգ շոուն Երևանի գաստրոնոմի կորերի ընթացքում։ Իմ բեմում կլինեն ամենասիրված ֆուտբոլոգերները, այդ թվում նաև իմ շատ սիրելի Մուշ Կարան, ով կպատրաստի նախուտեստը բլղուրով, տոլման և կհյուրասիրի 140 հոգու։ Շնորհակալություն եմ հայտնում եւ անհամբեր սպասում եմ այդ հանդիպմանը։ Փոխադարձերն չեմ։ Օզուր ջան, գրկեմ սիրեմ։